Հայաստան-Իտալիա ֆուտբոլային խաղից ընդամենը 2 ժամ առաջ այս սրճարանը դատարկ է, սակայն այստեղ գիտեն, ուղիղ ժամը 21-ին բոլոր հեռուստաէկրաններին երևալու են հայ և իտալացի ֆուտբոլիստները։ Մի 4 տարվա հաճախորդները, գիտեն, ասենք մի ամիս առաջ են բան լինում 1 շաբաթ, ասենք, բայց հիմնականը ասենք 3 օր, որ մնում է խաղին 3 օր, դրանից Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի երկրպագուները Հայաստան-Իտալիա ֆուտբոլային հանդիպմանը սկսել են պատրաստվել վիճակահանությունից անմիջապես հետո։ Այսօր Երևանի քաղաքապետարանի մոտ պարզապես հավաքվել են միասին երթով Հրազդան մարզադաշտ գնալու համար։ Սպասում ենք հաղթանակ, առաջին երթին գեղեցիկ խաղ։ Լավ սպասումներ ունենք, մտածում ենք, որ կամ ոչ ոքի կամ հաղթանակ, խաղին լավ ենք պատրաստվել, տոմսերը վաղուց արդեն գնել ենք ու ակնկալիքներն են մեծ են։ Քիչ չեն նաև նրանք, ովքեր հատուկ այս խաղի համար ժամանել են Հայաստան մեր հավաքականին երկրպագելու։ Նրանց թվում կան ոչ միայն ազգությամբ հայեր։ Գյորգին վրացի է։ Я бы хотел бы, чтобы, конечно, Армения выиграла, но реально всё будет, если будет ничья. Հրազդան մարզադաշտում հայ-իտալական ֆուտբոլային կրքերը նոր են թեժանում, սակայն հայ երկրպագուները արդեն կանխատեսում են խաղի հաշիվը, պաշտպանելով բուքմեյքերական խաղադրույքները։ Գոլեր քիչ կանցնեն, երևի 1-1 կամ 2-1 կհաղթեն։ 3-1, 2-1, տենց հաշիվ եմ ակնկալում, չպետք ամենակարևորը միավոր չպետք կորցնենք։ Նայնե Սարգսյան, Կարեն Չիլինգարյան, IPF։